Ես եմ շնորհակալ։ Առաջի հարցի պատասխանը ձեր չէ, լավ ալին։ Ես եմ դրանում մեկը։ Իրականում չափազանց կարևոր է, որ այս հարցի շուրջ ես կարող եմ խոսել։ Եվ ոչ միայն նրա պատճառով, որ կամայական տրամաբանական մարդ ճիշտ իրեն մատուցելու համար, եթե շատ հովհաուսուցիչի և ցույց տա իր համակրանքը, հարգանքը, ապա ինքը դրանից մենակ կշահի և հակառակ դեպքում ոչ։ Ես այս պահին փորձեմ ֆունկցիոնալ, պրագմատիկ կերպով բացատրել, բացի ունենալով էմոցիոնալ այն վերաբերմունքը, որ իրականում ունի։ Մենք բազմիցս հայտարարել ենք, և պետք է մի քանի այսպես թեզերի շուրջ կարծեմ պատասխանել։ Թեզ առաջին, մենք ռեալ շանս ունենք ժամանակակից, զարգացած, բարվող, բարեկեցիկ երկիրը։ Այդ երկիրը ստանալու համար մենք շանս չունենք խելոք չլինելու։ Եթե մենք լավագույն տեխնոլոգիաները, լավագույն կառավարման մեթոդները, եթե մենք խելոք չունենք, մենք շանս չունենք շատ բարեկեցիկ երկիրը։ Թեզ երրորդ, խելոք լինելու համար պետք է կրթվել։ Թեզ չորրորդ, կրթվելու համար պետք է ուսուցիչ ունենալ։ Թեզ հինգերորդ, որպեսզի լավ կրթվենք, ուսուցիչը դառնա ցավը քիչ պետք է լինի, որ կարողանա իր ներքին հայտանիշը փոխանցել։ Այդ իսկ պատճառով մենք շատ լավ դիտակցում ենք, որ մենք այսօր ոչ միայն ուսուցիչների, բոլոր մեր աշխատակիցներին, մեր հայրենակիցներին, սոցիալական առումով, աշխատավարձի առումով, թոշակի առումով, փող կլինելու առումով չենք անում այն, ինչ պետք է անենք, բայց չենք անում ոչ թե չենք ուզում կամ չենք հասկանում դրա անհրաժեշտությունը, զուտ անում ենք այնքան, ինչքան որ այսօր մեր երկրի կարողությունը։ Այդ իսկ պատճառով մեր տնտեսությունը շատ ագրեսիվ պետք է զարգացնենք։ Տնտեսությունը ագրեսիվ զարգացնելու համար, հոշյալ աշխատավարձ բարձրացնելու համար, ես շատ լավ պատկերացնում, որ մեր քաղաքացիների առաջնությունը, որ հենց դա վաղը լինի, առաջին այսօր լինի, ես մի քանի անգամ ասել եմ, այս պահին եմ ուզում ասեմ, տնտեսությունը ահավոր մերթ համակարգ է։ Առաջի ուժի պահը, որը պետք է տալ, որպեսզի տնտեսությունը շարժվի և կամաց-կամացի քաղաքի, բավականին ժամանակ ջանք է պահանջում և որոշակի բաժակը լցնելու խնդիր ունի։ Այդ իսկ պատճառով մենք պետք է դիտակցենք դա, որ մենք ունեն բոլոր խնդիրները չեն լուծվի։ Բայց մենք գիտենք ոնց փոխենք, մենք գիտենք ոնց կյանքը լավացնենք, և մենք հստակ կարող ենք այդ ուղղությամբ գնալ։ Շնորհակալություն։